Ոչ մի պետական պաշտոնյա Արցախցի չի կանգնել մեր դեմը կտրել ասել մի հելեք երկրից մենք ձեզ տիրություն կանենք դիտմամբ թողել են որ ժողովուրդը դուրս գան այսինքն Ադրբեջանի երազած ծրագիրն է կատարել լռել են որ ժողովուրդը դուրս գան դա Արցախի պետական պաշտոնյաները երկրորդ շրջափակման ժամանակ դրանից էլ թեկուզ մի քիչ շուտ Ռոբերտ Քոչարյանը կամ այլ Ղարաբաղցի բարձր պաշտոնյա մարդիկ ինչու չէին հետ վերադարձել Արցախ որտեղ իրանց պայքարը եղել է հանուն Արցախի 88 թվի շարժումը հանուն Արցախի նույնիսկ միացում Հայաստանին բայց երբ որ այդ նույն ժողովուրդը ընկել է նեղդուրության մեջ նեղդուրության ժամանակ չեն եկել ինչպես Արցախի հարցն են կիսատ թողել նույն էլ Հայաստանի պետականությունը կարող են այդ մարդիկ կիսատ թողնել իսկ ես կարծում եմ որ մեր հայրենակիցների մի մասն էլ որ մտածելով Սամվել Կարապետյանը նոր մարդ է նոր քաղաքական կերպար է եւ խարիզմա ինքնուց լավ է եւ իր արած գործերը բավարար է որպես իր կողքին կանգնի ես ոչ մի բան չեմ ասում ուղղակի լավ իմացեք Սամվել Կարապետյանը իր ձայները ես մտածում եմ որ տալով է Ռոբերտ Քոչարյանին եւ ինքը որտեւ սահմանադրությամբ իրավունք ունի դառնա վարչապետ եթե ձեզ ասել են թե իբր սահմանադրությունը փոխելու են որ ինքը վարչապետ նստի դա շատ սալ արտահայտություն է նախ սեփական պետության ու սեփական ժողովրդի նկատմամբ ինչու որտեղ սահմանադրությունը փոփոխությունների ենթարկում են հանուն ժողովրդի կամ հանուն պետության ոչ թե հանուն անձի